Esa, yes çigi demiş kanova es yarestanots amen depkum esa. Es araç es tğasa patrastel ira arestanots na yeghel. Արվեստանոց, արհեստանոց, նկուղ, Պրիպսիմե Հասրաթյանի հուշերում այս փոքրիկ սենյակը ամենաուրախ ու ամենացավոտ հուշերի միաձուլում է։ Էսի տղա էս կարպետեր, պայուսակ էր ուզում գործել, ճիշտ ասած, իրանք նկարչականում կարպետագործություն էին անցնում, թե որ ստե արդեն սկսեց շեղվել, ոնց որ ներվայնացավը տենց կիսատ թողեց, սա իրա դիպլոմային աշխատանքներ երեսնա, ճակել էր, դրե ջիմոքի տակ ուրավ, տրակավ, չգիտեմ ինչ էր արեց, հա, չէ, էսի թողեց, ինքը նոր տախտակը գնեց, մի անգամից երկու օրում փորագրեց, ու որ հասցնի դիպլոմայինը, ամբողջ օրը ինքը տանջվեց, ամբողջ գիշեր տանջվեցին, լուսադեմին հասցրեց ու դիպլոմայինը գերազանց հանձնեց։ Ռիպսիմե Հասրաթյանի ավագ որդին Արցախյան 44-օրյա պատերազմում է զոհվել։ Հիմա մայրը որդուց մնացած հուշերը սրբությամբ պահում է, առանց փոփոխության, նրա իրերը թողնելով նույն դիրքում։ Ասաց որդին ուրվոր է գալու է և շարունակելու է աշխատել արվեստանոցում։ Ասում է երևի սխալ է դասի առակել, չափազանց հայրենասեր էր որդին։ Այսի ոնց կա տենց էլ մնացել է իրա գործիքներն ասենց, այս իր այդ մազակալներն էլ, սենց էլ է, ոնց կա մնացել է երեխուս գործիքները, այսը կա վիգոնդա։ Դպրոցից հետո ուսումը շարունակել է Երևանի Զարդարվեստի պետական արհեստագործական ուսումնարանում։ Ինից ինքը արդեն սովորել է, ինից ավարտել է սովորել արդեն ուսումնարանում, 3 տարի գերազանց ավարտել, նկարները ունեմ ես դիպլոմային աշխատանքի, ու լրիվ իր աշխատանքները ինքը նվիրել է, ժամացույցներ ուներ պատրաստած, տարբեր բաներ, ինչ էլ արդեն… Ձեզ ոչինչ չի մնացել։ Չէ, մենակ այդ ապսեներ, որ ուսումնարանից ինձ ուղարկեցին որպես նվեր։ Արվեստը երակներում էր, մորից էր ժառանգել, ասում է, որքան էլ դժվար լիներ, որդուց հետո հենց ստեղծագործելով է Ռիպսիմեն կարողացել ապրել։ Երկար ժամանակ արվեստանոցի դուրը փակ էր, հետո իր մեջ ուժ գտավ, մաքրեց այն և կրկին շարունակեց արարել։ Հես իր օֆիսներ, տենց, իր գործիքներ ունենք, ամեն ինչ է, ինչ կա ստեղ, այլ ուղակի պուճուր տեղա ու տեղավորվել ենք, հետագայում դե ինքը պետքա պատվալու մեծ կավագործական ինչ-որ բան պատրաստել, թե պետ փայտի գործով էր էլ ինքը։ Արտակից հետո կյանքն իմաստ չէր ունենա, եթե երկու զավակներին պահելու խնդիր չլիներ, հենց այս հանգամանքն էլ Ռիպսիմեին կրկին բերեց ստեղծագործական աշխարհ, որն այս դեպքում նաև ապրուստի խնդիրն է լուծում։ Ռիպսիմեի առաջին ուսուցիչը քույրն է, հենց քրոջն օգնելու ժամանակ է հասկացել, որ ստեղծագործ միտք ունի, սկսել է ձեռագործ տիկնիկներից հասել մինչև կաշվե զարդերի պատրաստմանը։ Էսա իմ հիմնական աշխատանքը, Արեպ ջան, էսա դիզայներին ասենք սենց հասարակ մոդելներ են պատրաստում, էսի կիսատը հլը, սրանք ուղակի լավ էլի հարմարա, կարան հանեն, ժամացուց ինչ-որ տեղադրեն, չգիտեմ, անընդհատ սովորում ես, ես միջև հասա այս մոդելին, ես այնքան մոդելներ փչացրեցի, այնքան կաշիներ փչացրեցի, չեք պատկերացնի։ Ռիպսիմեի աշխատանքները վաճառվում են այժմ Վերնիսաժում, ժամանակին հենց ինքն էր վաճառում, որդու կորստից հետո հանձնում է վերավաճառքի, ճիշտ է, այսպես եկամուտն անհամեմատ քիչ է, բայց դեռ տնից դուրս գալու ուժ չի գտել։ Դժվար չէ ասեղով կարել… Դե հեսա ես կտամ, դուք փորձեք, տեսեք, կան դժվար էլ, ես ծակելուց էլ ճիշտ ասած, այսենց դուք կարում եք, փորձեք ու կտենաք, հետո չասեք մատերս խիմուր դարավ, փորձել եմ անգամ, հա, այստեղ այնքանով է արդեն հեշտ, որ դու կանցքերը կանխավ եք արել, հա, թե չէ, այ անցքերը անելը, ու համաչափ, հա, անցքերը անելը շատ դժվար է, ամեն գործ իր բարդությունը ունի։ Ռիպսիմեն հաճախ է առանձնանում որդու պատվոգրերի ու մեդալների համար առանձնացված հատվածում, ու թե ուր է տանում որդեկորույս մոր մտքի թռիչքը, միայն իրեն է հայտնի։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։